Posunek poseł? Ես սեպտեմբերի 25-ի Պայթյունի հետևանքով անհետ կորածներից Սամվելիկինն եմ։ Սամվելիի հետ կա եւս 21 հոգի, ընդհանուր 22 հոգի, այսօր լրանումա մի տարին, ուղիղ ժամը 7-ին կլրանա մի տարին, որ Պայթյունը եղել է, ու մինչ օրս ոչ մի տեղեկություն չունենք նրանցից։ Նշեմ, որ բոլորի համար տվել է ԴՆԹ-ի թեստ, ոչ մեկի հետ համընկում չենք ունեցել, մարմիններ արդեն չունենք, 3 հատ մարմին ունենք, որ ոչ մեկի հետ չի համընկնում, այստեղից եզրակացություն, որ այդ 3 մարմինները հենց ադրբեջանական մարմիններ են, հենց ադրբեջանցիներն են մտել ու պայթեցրել, ես միշտ եղել եմ այդ կարծիքին ու հիմնականում բոլորը այդ կարծիքին են, որ եթե բոլորի դիերը գտնվել են, մնացած 22-ինը չի համընկնում, 3-ինը ուրեմն տեղացի չեն եղել, մտել են ու պայթեցրել են։ Մինչ օրս տարբեր կազմակերպությունների դիմում ենք, սկսած ԱԱՑ-ից միջև երկրի վարչապետ, ով մեզ չի ուզում ընդունել, չի լսում մեր ձայնը, լրանում է ուղիղ մի տարին է այսօր, ոչ մեկի, այսպես ասեմ, հավեսը ժամանակը չունեն անհետ կորածների համար ինչ որ հարցի պատասխանելու։ Կարմիր խաչին դիմում ես, ասում ես, մեր երկրի կառավարությունը պետք է զբաղվի այդ հարցով, իշխանությունը չի զբաղվում։ Մենք մեր կոլեգաների հետ խոսել ենք, տվյալները փոխանցել ենք, ոչ մի լուր չեն տվել մեր կոլեգաները։ Բոլորը վաճառված կազմակերպություններ են, ոչ մեկի համար գոյություն չունի հայրենիք, ընկերներ, չգիտեմ, անհետ կորածներ, Արցախ, արցախցի, որ մինչ օրս մի տարի է, երեխաները, ծնողները, ոչ մեկի համար կարևոր չի ինչ վիճակում են ապրում, կարևոր չի, որ մի տարի է երեխուն ամեն օր խաբում ենք, պապան գործի է, վաղ գալու է, պապան գործի է, ու այդ վիճակում 22 հոգի, ծնողը ամեն օր լացում է, չգիտի ինչ անի։ Ում դիմում վերջին տեղեկությունը որն է։ Արդեն իսկ նշեցի, Պայթյունի հետևանքով անհետ կորած են համարվում 22 հոգի ընդհանուր։ Դե ձեր ազգականը, հա, ձեր հարավ։ Ամուսինս է, ամուսինս է։ Իսկ դուք խոսել եք այդ ընթացքում, որքանով է մոտ եղել իր մեքենան կամ այն մտածը, որտեղին եղել է, հենց վարելիկի։ Իմ ամուսինը իր ընկերոջ հետ է եղել այդ տարածքում, մոտ է եղել, այդ պահին ընկերոջից բաժանվել են տարբեր ուղություններով, որպեսզի հերթը շուտ հասնի, բայց ծանոթ տղայի հետ է եղել ու հենց իր լցնելու պահն է եղել, որ Պայթյունը եղել է, ինքը ավելի շուտ պետք է լցներ, երկու աղջիկ են մոտեցել, խնդրել, որ պետք է այդ ճանապարհը ոտքով հասնեն Ստեփանակերտ, իր տեղը զիջել է այդ աղջիկներին ու ինքը նորից հերթ կանգնել։ Ես բացառում եմ, որ ինքը զոհված է, ինքը հաստատ ողջ է, որովհետև նախ ով որ մոտ է եղել այդ տարածքին, բոլորը ողջ են, իր հետ կանգնած տղան, ընդամենը ձերքերից թեթև վիրավորվել է, ովքեր որ հեռու են եղել այդ տարածքին, ինքը վերցրել է այս պայթյունը ու բոլորին մցրել է տակը, նրանք են հիմնականում մահացել։ Ես բացառում եմ, ինքը ու այդ մնացած 21 հոգին հաստատ ողջ են, մենք ունենք զանգ Շուշիից, մենք ամեն անգամ այդ հարցը բարձրացնում ենք, Կարենը Շուշիից զանգել է, Կարենը, անհետ կորածներից մեկը, հոկտեմբերի 7-ին զանգել է իր ընկերուհուն ու ասել է, որ ինքը Շուշիում է, իր հետ եւս 4 հոգի կա։ Մինչ օրս Կարենի այդ զանգը չի բացահայտվել, մինչ օրս ոչ մեկ չի ուզում զբաղվի, ասում է, չի երևում տենց զանգ, փակ համարից է զանգել, իրականում չի երևում այդ զանգը, Կարենի մամայի հեռախոսի մեջ իրանց կոնտակտները, ակաունտը նույն Կարենի հեռախոսով էր բացված, ադրբեջանցին մտել է իր ակաունտի մեջ, հեռախոսի մեջ ջնջել է բոլոր կոնտակտները ու թողել է այդ իր անունը, մինչև օրս, մի տարի է այսօր լրացել, մի քանի օր հետո տվել է իր մաման հեռախոսը ԱԱՑ, մինչև օրս իր մամայի հեռախոսը չեն տվել իրան։ Այստեղից կարենք են, ինչ աշխատանք են անում, ով աշխատանք տանում, ում համար են աշխատում, ոչ մեկ չի աշխատում։ Ձեր անչափահաս երեխան քանի տարեկան է։ Իմ երեխան 3 տարեկան է։ Ասեմ ավելին, իմ երեխան ոչ մի կարգավիճակ չունի, մանկապարտեզում չեն ընդունում, ինքը առաջնահերթ երեխա չի համարվում,
Թոշակի համար, որ դիմել եմ մի անգամ, սոցապից պատասխանել եմ, որ գնացեք ձեր ամուսնու մահացած ճանաչեք, որպեսզի ինչ-որ կոպեկներ ստանաք որպես նպաստ։ Տեսեք, դա ինչ է, ինչ է նշանակում։ Ստիպում են, որ գնանք մահացած ճանաչենք, որպեսզի գործը փակեն ու գնան իրենց համար, ուղղակի էջը փակեն անցնեն։ Մինչ օրս հեռախոսներ կան քնչական կոմիտոյին, որ այդ հեռախոսների մեջ բացահայտված չի ինչ հեռախոսահամարներ ա, բացահայտված չի։ Ամեն դեպքում մեր բոլորի ամուսին, թե տղա, բոլորի հետ եղել ա դրամապանակ, հեռախոս, քարտեր, ոչ մեկից ոչ մի բան չի գտնվել, մենակ մի Նաիրայա ամուսնու անձնագիրն են գտել ցեխոտ, քարտերը, բայց ամուսինը չկա։ Զանգելա, խոսելա ու ասելա, ես Շուշի եմ, իմ հետ եւս 4 հոգի կա, ոդքեից ենք վիրավորված։ Չէ, ինքը չի հասցրել այդ ամեն ինչը ասի, ուղակի զանգը ընդհատվելա ու վերջ։ Այդ պահին կապի հետ եւս խնդիր ա եղել, այդ աղջիկը փորձելա նորից կապ հաստատել, չի ստացվել ու միանգամից ինքը եկելա ու դիմելա ԱԱԾ Կարմիր խաչ, ոստիկանություն, ոչ մի տեղից ոչ մի արձագանք։ Մինչ օրս ոչ մի արձագանք։ Բոլորս էլ դիմում ենք անընդհատ, ամեն օր մենք կարելի լուսանկարը հա տեսանք, եթե կարելի է ինքներդ ցույց տաք։ Ամուսինը սա, ես, մեր տղան, եղբայրը սա, 20 թվականին զոհվել է հոկտեմբերի 13-ին, հուղարկավորված է Արցախում։ Ձեզ